Նոր Հաչնի քաղաքապետի որդու մասով դատարանը որոշում է կայացրել հոկտեմբերի 19-ին դարակալություններ տեղ ունեցել Կոտայքի մարզում ժամը 2:30-ին սահմաններում Աբովյան բժշկական կենտրոնից ներքին գործերի նախարարության ոստիկանության նաիրի բաժին ահազանգ էր ստացվել, որ կրծքավանդակի ձախ կեսի ծակած ախտորոշմամբ իրենց մոտ է տեղափոխվել երկու քաղաքացի։ Երկու քաղաքացու դանակարելու կասկածանքով որոնվում էր Նոր Հաչնի քաղաքի բնակիչ 25-ամյա Հայկ Մաթևոսյանը, որը քաղաքապետ Գագիկ Մաթևոսյանի որդին է։ Ավելի ուշ քաղաքապետի որդին ներկայացել էր իրավապահներին ու ձերբակալվել։ Մեզ հայտնի դարձավ, որ Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեն միջնորդություն է ներկայացրել դատարան քաղաքապետի որդուն կալանավորելու մասով, սակայն դատարանը նրա նկատմամբ խափանմամիջոց է ընտրել տնային կալանքը։ Քրեական գործով նախաքնությունը շարունակվում է։